տեղեկություններ կան, որ դուք հաջորդ խորհրդանում որպես պատգամավոր եք լինելու, որքանով են տեղեկությունները հավաստի եւ հիմա ինչով եք զբաղվում դուք? Դեռ վաղ է դրա մասին խոսելու, ես կարծում եմ, որ մենք երբ որ արդեն կլինի հայտարարելու ժամանակը, մենք դրա մասին խոսենք։ Բայց ունեք ցանկություն օրենսդիր մարմնում լինելու դուք անձամբ? Գիտեք, քննարկում այս պահին ես վերջնական որոշում չեմ կարծում։ Չկա, չեմ, շատ լավ։